Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանն ընդունել է Հայաստանում Սիրիայի արտակարգ և լիազոր դեսպան Մոհամեդ Հաջ Իբրահիմին։ Ողջունելով սիրիացի դիվանագետին, ԲՀԿ ղեկավարը նշել է, որ Սիրիայի բարեկամ ժողովրդի և Սիրիա հայերի խնդիրները մշտապես եղել և լինելու են իր ուշադրության կենտրոնում։ Դեսպան Հաջ Իբրահիմը նշել է, որ քաջածանոթ է Գագիկ Ծառուկյանի գործունեությանը Հայաստանում և Սփյուռքում նրա իրականացրած բազմաթիվ հայրենանվեր ծրագրերին։ Շատ շնորհակալություն, պարոն Ծառուկյան, մեզ համար մեծ պատիվ է ձեզ հետ հանդիպել որպես հայտնի մարդ տնտեսական ոլորտում, քաղաքական ոլորտում, Հայաստանի Հանրապետությունում։ Ծառակշիռ տեղ զբաղեցնող կուսակցություն եք ներկայացնում Հայաստանում, այնպիսի կուսակցություն, որը աջակցում է ժողովրդի ձգտումը դեպի ավելի լավ, ավելի հանգիստ և բարգավաճ կյանք ունենալուն։ Շնորհակալություն ենք հայտնում նաև այն բանի համար, պարոն Ծառուկյան, քանի որ իմացանք, որ շատ սիրիահայեր ձեր հիմնարկներում աշխատանք են գտել, քանի որ քաղաքական հարցերը մեր երկու երկրների միջև բարձր մակարդակի վրա են, մենք պետք է քննարկենք նաև տնտեսական հարցերը։ Ուրախությամբ պետք է նշեմ ձեր հիմնադրած Multigroup կոնցեռնի և տեքստիլի ոլորտում հայտնի սիրիական Սաբախ գրուպի միջև ձեռք բերված պայմանավորվածության մասին։ Պարոն Սաբախը Սիրիայում հայտնի է որպես մեծ գործարար և արդյունաբերող։ Մենք համարում ենք, որ այդ պայմանավորվածությունը լավ սկիզբ է ձեր ընկերությունների հետ հետագա գործակցության խորացման համար։ Նաև շատ հիացած ենք արդյունաբերական շրջան ստեղծելու ձեր նախագծով, որը աշխատատեղ է ստեղծելու 5000 քաղաքացու համար։ Գագիկ Ծառուկյանը նշեց, որ միշտ հետևողական է եղել Հայաստան-Արցախ-Սփյուռք եռամիասնության մեջ ուրույն տեղ ունեցող Սիրիա հայերի խնդիրների լուծմանը։ Սիրիական ճգնաժամի մեկնարկից ի վեր Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամն իրականացրել է բազմաթիվ խոշորամասշտաբ ծրագրեր թե այնտեղ բնակվող և թե Հայաստան վերադարձած հազարավոր Սիրիա հայերի հոգսը թեթևացնելու համար։ ԲՀԿ ղեկավարն ավելացրեց, որ Լիբանան կատարած իր տարբեր այցերի և Արամ առաջին կաթողիկոսի հետ հանդիպման ընթացքում բազմիցս է կարևորել Սիրիա հայերին ցուցաբերվող աջակցությունը անձամբ նվիրած բերելով $500,000. Ես միշտ հետևողական եմ եղել մեր սիրիահայության համար, ընդհանրապես Արցախ, Սփյուռք, Հայաստան, անկախ նրանից որտեղ են բնակում մեր հայությունը, դա մի ազգ է, որը մենք բոլորի հանդեպ շատ ուրախ ենք, եւ ասեմ, այդ երբ որ պատերազմը սկսեց, առաջի օրվանից միշտ Ծառուկյան բարեգործական հիմնադրամը աջակից է եղել, օգտակար է եղել սիրիահայության համար եւ Սիրիայի ուղարկել գումարներ, ապրանքներ, եւ հանդիպել եմ Լիբանանում Արամ կաթողիկոսի հետ, որ նույնպես այնտեղ $500,000 նվիրաբերել եմ նորից սիրիահայության համար, առաջադրել եմ, որ այնտեղ բացվի հիմնադրամ, ով ցանկություն ունի մասնակից լինի այդ հիմնադրամը, ներկայացներ ունենան, որ մենք կարողանանք մեր սիրիահայությանը աջակից լինենք, իրենց կողքը լինենք, որ նրանք զգան մենակ չեն։ Մոտավորապես 70,000 հայություն ունենք, որը սիրիահայերն են, որ բնակում են Սիրիայում, իհարկե հիմա 11,000-ը Հայաստանում են, որից 7,000-ը արդեն ցանկացյուն է հայտնել, որ քաղաքացիություն ստանա, և մենք ցանկացած հարցով աջակցում ենք, գործի տեղավորելով, խնդիրներ կարգավորելով, դա ամենօր մեր գործնեությունն է, և կարող եմ ասել, որ ամեն տարի մենք սիրիահայերի համար, որ սիրիահայերը երեխաները սովորում են Հայաստանի կրթական համակարգում, ինստիտուտներում, համալսարաններում, իրենց վճարները, որ Ծառուկյան բարեգործական հիմնադրամն է վճարում, որը Արամ կաթողիկոսի հետ պայմանավորվել էինք, դա նույնպես ուշադրության, որ ասենք թե մեր սփյուռքահայությունը, եթե որոշում է գա կրթություն ստանա Հայաստանում, իր հայրենիքում, մենք էլ մեր աջակցության ձեռն ենք մեկնում, որ նրանք զգան կա ուշադրություն, կա վերաբերմունք, կա հարգանք, ամեն ինչ պետք է անենք, այն որ երիտասարդները իրենց ավելի ուժեղ զգան, հզոր զգան, գնահատված զգան, սիրեն իրենց հայրենիքը։ Անդրադառնալով տեքստիլի փայլուն ավանդույթներ և Եվրոպայի հետ օրական $40,000,000 առևտուր արած Սիրիայի երբեմնի ցուցանիշներին, Գագիկ Ծառուկյանը հայտնել է, որ Հայաստանում կառուցվող արդյունաբերական հսկա քաղաքի գծագրերը արդեն պատրաստ են, բոլոր հաշվարկներն արված, մոտ ապագայում կգործարկվի ավելի քան 500 աշխատատեղ ունեցող առաջին գործարանը։ Սիրիան, այո, աշխարհով մեկ ամենաուժեղ տեքստիլի հիմնական հիմնադիրը, թելը, ամենալավ բամբակը, որը դա արտադրել է և ամբողջ ապրանքի իրացումը եղել է Եվրոպայում։ Եվ այն սիրիացիները, ովքեր այդ գործարանները, ովքեր զբաղվել են այդ արքու վաճառքով, Սիրիայի, ասենք թե, բամբակի թելը, որը ներ են կրել Եվրոպա, որ այսօր Սիրիայում իմանալով այդ գործարանները արդեն քանդված են, ու հիմնական բամբակն էլ այս տարի, որ լիարժեք չէին կարողացել հավաքել, պահանջարկը կա, որ սպասում են եվրոպական գործարանները այդ Սիրիայի հումքին, և այդ հիմնական զբաղվողները, որը նույնպես եկել էին Հայաստան, ցանկություն հայտնեցին,
որ այդ գործարանը մենք միասնական տեքստիլ գրուպը Հայաստանում այդ գումարները դնենք, իրենք ասենք թե վստահելով Ծառուկյանին, հույս հայտնելով, որ մեծ քաղաք կառուցենք, պետք է 5000 աշխատող ունենանք եւ մեծ ասենք թե արտադրանքը, որը մեզ բոլորը պետք է իրացվի Եվրոպայում։ Այսօր հիմնական խնդիր արդեն կան հարցեր, որ մենք պետք է 500 միլիոն դոլար ներդնելու համար, մենք պետք է քննարկենք որոշ ասենք թե հարկային պարտավորությունների կառավարության որոշումների հետ, որ իմ գործընկերները, սիրիացիները, որը Եվրոպայում են, պետք է գան արդեն ծրագիրը կազմելուց հետո ներդրման համար, մոտորես արդեն բացումը կլինի, մենք պարոն դեսպանին գրավիրենք, անպայման ինքը ներկա կլինի եւ միասնական այդ ժապավենը կկտրենք։ Ես զգացել եմ, թե Հայաստանի քաղաքացիները ինչքան են ձեզ սիրում, պարոն Ծառուկյան, բարձր եմ գնահատում ձեր բարեգործությունները։ Նաև զգացել եմ, թե երիտասարդությունը ինչքան է ուրախանում, երբ իրենց համար աշխատատեղեր եք ստեղծում, մանավանդ հաշվի առնելով աշխարհի տնտեսական վիճակը։ Հույս ունենք, որ ապագայում ձեր ընկերությունները նաև հայկական այլ ընկերություններ կմասնակցեն Սիրիայի նախագծերին։ Դեսպան Հաջի Իբրահիմը նշեց, որ հայկական եւ մասնավոր եւ պետական սեկտորին ներկայացրել են բազմաթիվ նախագծեր Սիրիայում իրագործելու համար։ Այդ օրինակներից մեկը դեսպանը փոխանցեց Գագիկ Ծառուկյանին, նշելով, որ Սիրիայի վերակառուցման նախնական գործընթացը գնահատվում է 400 միլիարդ դոլար, եւ որ այդ գործում ներդրումների հնարավորությունը պիտի տրամադրվի ճգնաժամի ընթացքում Սիրիայի կողքին կանգնած բարեկամ երկրներին, այդ թվում Հայաստանին։ Սիրիացի դիվանագետը խնդրեց նաեւ Գագիկ Ծառուկյանի աջակցությունը, որպեսզի սիրիական ապրանքը Սիրիայից տեղափոխվի Հայաստան, ապա ԵԱՏՄ-շուկա։ Սիրիական կողմը նոր ծրագիր է նախաձեռնել Հալեպում հայոց պատրիարքության հետ, որպեսզի ստեղծվի հիմնադրամ, որը վարկեր կտրամադրի սիրիահայերին իրենց բիզնեսները վերագործարկելու համար։ Մենք հպարտանում ենք հայկական արմատներ ունեցող սիրիացիներով։ Հույս ունենք, որ Բարգավաճ Հայաստանի եւ անձամբ ձեր միջոցով կկարողանանք ակտիվացնել երկու երկրների միջև տնտեսական հարաբերությունները։ Հիմա մենք ասենք, թե համագործակցում ենք, հարաբերությունները շատ ջերմ են, եւ հիմա եթե հնարավորություն, այսինքն եթե վիճակը լավ լինի, իհարկե այն գործարանները, որ Սիրիայում այսօր ավիրվել են, այդ գործարանը, որ պետք է վերականգնեն, իհարկե ես իմ գործընկերների հետ պատրաստ եմ եւ այնտեղ ներդրում անելու, որ ասենք, թե տեղական շուկայում իր սպառումը կունենա, եւ իհարկե Հայաստանում, որ միասնական ընդլայնվում ենք, տեսնում ենք, ինչի պահանջարկը կա, համագործակցում ենք շատ ջերմ, գործնական, օրի ավելի դա ավելի ամրապնդվում է եւ պատրաստում ենք ավելի մեծ ներդրումները։ Ամեն ինչով պատրաստական ենք համագործակցելու, մեկս մյուսին աջակցելու, իրար կողք կանգնելու, առանց միասնական լինելու, իրար կողք կանգնելու ոչ մեկ հաջողության չի կարող հասնել։ Պետք է իրար կողքի կանգնած լինեն, միասնական լինել, աջակից լինել, որ կարողանան կողքի կանգնած համգործ առաջ տանեն, համ էլ պետությունը երկիրը զարգանա։ Իմացեք, որ ամեն ինչով պատրաստական ենք ցանկացած ծրագրի մասնակից լինել, աջակից լինել, կազմակերպել։ Դեսպան Մոհամեդ Հաջի Իբրահիմը մեծ սիրով ընդունեց հաջորդ ամիս նախատեսված գործարանի բացման արարողությանը մասնակցելու հրավերը, ընդգծելով, որ դա սկիզբը կլինի հետագա արդյունավետ նախագծերի։ Դեսպանը հաջողություն մաղթեց ԲՀԿ-ին եւ Հայաստանին, հատուկ նշելով երկրի զարգացման գործում Գագիկ Ծառուկյանի նման ուժեղ անհատների դերը։ Վերջում կողմերը նվերներ հանձնեցին միմյանց, վստահեցնելով, որ դարերի փորձությամբ կոփված հայ-սիրիական եղբայրությունը առաջիկայում նորանոր վերելքներ է ապրելու։ Ահարոն Հայրապետյան, Հովանես Քյուրքչյան, Կարեն Սարգսյան, Էպիկենտրոն։